Սուպեր խաղարկություն Արայ և Տեխնո Լայվ սրահներում։ Միայն երեք օր, օգոստոսի 29-ին, 30-ին և 31-ին կատարեք գնումներ Արայ կամ Տեխնո Լայվ սրահներից և ստացեք 20% զեղչ, անտոկոս ապարիկ, ինչպես նաև հաճելի նվերներ և սեպտեմբերի 5-ին կայանալիք սուպեր խաղարկությանը մասնակցելու հնարավորություն, ուր խաղարկվելու են արժեքավոր նվերներ։ Ակցիա ավարտին մնաց 2 օր։ Արայ, լավագույն տեխնիկա, լավագույն